Շատ հարգելի տիկին Լուիզա Սարգսյան, համեցեք, նախապատրաստի շատ հարգելի տիկին Նաիրա Զուհրաբյանը, հարգելի խորհրդարան, սիրելի հայրենակիցներ, Դավոսի համաշխարհային տնտեսական ֆորումին մասնակցեց նաև մեր հանրապետության վարչապետը։ Պարոն Կարապետյանը այնտեղ հանդիպում ունեցավ Շվեյցարիա-Հայաստան առևտրային պալատի ներկայացուցիչների և Շվեյցարիայի գործարարների հետ։ Դիմելով ներկաներին վարչապետը նշեց. Այսօր ձեզ ուղված իմ ուղերձը պարզ ու անկեղծ է, եկեք ու բիզնեսով զբաղվեք Հայաստանում, մեր երկիրը ներդրումներ կատարելու և բիզնեսով զբաղվելու արժանի վայր է, մենք նշանակալի բարեփոխումներ ենք նախաձեռնել տարբեր պետական կառավարման, հարկային և մաքսային կրթության ոլորտներում, մենք բարելավում ենք բիզնես միջավայրը ու մթնոլորտը խթանելու տեղական ձեռներեցության ու օտար երկրյա ներդրումների ներգրավումը։ Սակայն այդ նույն օրերին Հայաստանի Հանրապետության ԱՄՆ դեսպանությունը հրապարակել է մեր երկրի ներդրումային միջավայրի 2017 թվի զեկույցը։ Զեկույցում մասնավորապես ասվում է. Հայաստանի կարգավորող համակարգը չունի թափանցիկություն։ Հայաստանի տնտեսության հիմնական հատվածները վերահսկվում են փոխկապակցված գործարարների կողմից, որոնք վայելում են իշխանության հովանավորչությունը և շուկայում իրենց գերիշխանությունը։ Կոռուպցիան շարունակում է զգալի խոչընդոտ լինել։ Թեև ընդհանուր ներդրումային միջավայրը թվում է, թե բարելավում է, կոռուպցիան շարունակում է լուրջ խնդիր մնալ այնպիսի կարևոր ոլորտներում, ինչպիսիք են դատական, հարկային ու մաքսային, առողջության, կրթության, ռազմական և իրավապահ ոլորտներում։ Հարկային և մաքսային ընթացակարգը, չնայած վերջերս բարելավել են, բայց դեռևս չունեն թափանցիկություն։ Դատական համակարգը չունի անկախություն, ինչը նրան դարձնում է անվստահելի վեճերի լուծման համար։ Նույն օրերին ժառանգություն հիմնադրամը հրապարակեց տնտեսական ազատության իր ցուցիչները, որտեղ Հայաստանը կտրուկ վատարացրել էր իր դիրքերը տնտեսական ազատության վարկանիշում։ Դժվարանում եմ ասել, մի գուցե այս պայմաններն էր ուզում առաջարկել վարչապետը այնտեղ գործարարներին և ինչպես անվանել այս իրողությունները, եւս չգիտեմ, մի գուցե ըստ հանրահայտ վեպի Դավոսի կախարդական լեռան պատմությունը, թե ուղղակի հայաստանյան տնտեսություն, որտեղ միայն արտաքին պերճանք կա, իսկ իրողությունը այն է, որ ըստ անցյալ տարվա ճոխ խոստումների, այդպես էլ չիրականացան ոչ ներդրումների, ոչ աշխատատեղերի և ոչ էլ տեղական պատրաստի արտադրանքի առաջանցիկ աճի տեմպերը։ Տնտեսությունն ու դրա սոցիալական բաղադրիչը դարձել են երկու չհատվող զուգահեռներ։ Իրականությունը այն է, որ այս տարվա հունվար ամսին, նախորդ տարվա հունվար ամսի համեմատ 13,300 մարդ ավելի լքել է Հայաստանը և այս այն պայմաններում, որ կառավարությունը խոսում է ժողովրդագրական իրավիճակի բարելավման մասին և 4 միլիոնանոց Հայաստանի։ Շնորհակալություն։